Ներ, որպես քրիստոնյա հավատացյալներ, մեզ համար օտար բան չպետք է լինի մեր աղոթքի կյանքը։ Որ երբեմն այն անտեսվում է, երբեմն քիչ ենք աղոթքանում, սակայն պետք է ուշադրություն դարձնենք, թե ինչպիսի աղոթքի կյանք ենք մենք ունենում։ Քանի որ քրիստոնյական կյանքը գլխավորաբար երկու բաղկացուցիչ գործնական քայլերով է արտահայտվում, որն է հետևել Աստծո խոսքին, Աստծո պատվիրաններին, Աստծո կարծիքը հաշվի առնել և գերադասել, և երկրորդ, մեր հարաբերությունը Աստծո հետ, մեր հաղորդակցությունը, կապը Տիրոջը հետ։ Լավագույն օրինակը մեզ համար Տեր Իսուս Քրիստոսն է, մեր հավատքի առաջնորդը։ Նա շատ հաճախ առանձնանում էր աղոթելու համար։ Երբ որ նայում ենք ավետարաններին, տեսնում ենք, երբեմն առանձնանում էր աղոթքի համար, լեռն էր բարձրանում, մեկուսանում էր աղոթելու համար։ Եվ դեպք եղավ, որ ամբողջ գիշեր նա աղոթում էր։ Երբ որ կարդում ենք Հովանու ավետարանի 14-րդ, 15, 16, 17 գլուխները, տեսնում ենք, որ նա աղոթք էր անում։ Իսկ 17-րդ գլխում Հովանու ավետարանի խոսվում է նրա քահանայպետական աղոթքի մասին, և բառացի գրված է նրա աղոթքի խոսքերը։ Աշակերտները լսեցին և գրի առան, և 17-րդ գլուխը Հովանու այդ մասին է գրված։ Սուրբ Հոգին հարմար գտա, որպեսի այն գրի առնվեր, այս աղոթքի խոսքերը, որոնք բարեխոսական բնույթ են կրում և անշուշտ ուսուցողական են մեզ համար։ Եվ ինչու մենք չենք աղոթում, կամ ինչու ենք քիչ աղոթքանում, առնվազն երկու պատճառներ շեշտենք, թե ինչու ենք քիչ աղոթում կամ ինչու չենք աղոթում, և երկու պատճառներ, որոնք խոչընդոտում են մեր աղոթքի կյանքին։ Եվ շատ կարևոր է ուշադրություն դարձնենք, անավանդ մեր օրերում, թե ինչու քիչ ենք աղոթքանում կամ անտեսվում է աղոթքի կյանքը։ Քանի որ այս դարաշրջանը, այս արդի ժամանակներում մարդիկ ավելի շատ զբաղված են, մարդիկ ավելի իրենց բարեհաջող գործարքներով և շատ ավելի բարենպաստ պայմաններում են ապրում, և մարդիկ ավելի բարեկեցիկ կյանքով ապրելով ավելի հեռանում են Աստծուց, աղոթքի կյանքից, հաղորդակցությունից, և պատմություն և առհասարակ կյանքի փորձառությունը ցույց է տալիս, որքան բարեկեցիկ է մարդու կյանքը, այնքան նա ավելի քիչ է աղոթքանում, որքան բարենպաստ է մարդու կյանքը, ապրելակերպը ավելի բավարար է, ավելի լավ է, հանգիստ է, կարծես մոռանում է, որ ինքը Աստծուց կախված է, այդպես չէ, կամ պակասում է Աստծո հետ իր ունենալիք հաղորդակցությունն ու մտերմությունը, և մենք սա չենք կարող ուրանալ այս փաստը, սա իրականություն է, և դժվար թե մեկը չհամաձայնվի սրա հետ։ Լավ և բարեկեցիկ կյանքում ամեն բան ունենալով, կերակուր, հագուստ, դեղորայք, հանգիստ և ամեն բաները, թերևս ավելի հեռացնում են մեզ Տիրոջից, սիրելիներ, քանի որ սանք հանգիստ են մեզ տալիս, անհոգ կյանքը, բարեկեցիկ կյանքը և այլն, և մոռանում ենք աղոթքի կյանքը, մեր հաղորդակցությունը կարծես թե մարում է, կամ ավելի քիչ ենք սկսում աղոթքանել, երբեմն կիրակի օրերը գալիս են եկեղեցի մարդիկ, և միայն այդ ժամանակ աղոթքի պահին միանում են և բավարարվում են այդ մեկ անգամվա աղոթքով։ Հիշեք, կամ հիշիր, երբ էր կյանքը քեզ դառնացրել նեղության մեջ էր, երբ որ ուզեցիր աղոթես, երբ որ անհանգիստ էր և քեզ նետեցիր եկեղեցի, կամ առանձնացար, մի անկյունում ծնկեցիր աղոթելու համար, կամ եղբայրներին խնդրեցիր, որպեսի հավաքվեն միասնական աղոթքի համար, կամ խնդրեցիր եկեղեցու առաջնորդներին, որպեսի աղոթեն քեզ համար։ Կյանքի դժվար պարագաներում է կարծես, որ փափագում ենք աղոթել, Աստծո հետ խոսել, նեղություններից ելնելով։ Եվ սա փաստում է այն մասին, որ անհոգ կյանքի մեջ աղոթքը անտեսում ես, որովհետև ամեն բան ունես, հանգիստ ես, կարիքը չունես ոչ մի բանի, կարիքը չունես նույնիսկ Աստծո հետ հաղորդակցվելու, և այս վիճակը քեզ բերում է անկախ լինելու, և Աստծուց քեզ կախյալ չես համարում, ինչը վտանգավոր է և ինչը սխալ է։ Երկրորդ հանգամանքը կամ երկրորդ խոչընդոտը, որ մարդիկ չեն աղոթում կամ պատճառաբանությունը, նույնիսկ հավատացյալներ, այն կյանքի արագ ընթացքն է, արագ սլացող ժամանակները, և այս մեր ժամանակաշրջանը կարծես շատ ավելի արագ է ընթանում, կարծես ժամանակը արագացել է,
երկիր մոլորակը ավելի արագ է պատտվում մեզ համար։ Եվ այս տպավորությունն է թվում, կամ այս իրավիճակը մեզ ստիպում է, որ մենք էլ արագ շարժվենք, մենք էլ վազենք մեր գործերի հետևից։ Անավարտ գործեր կան մեր առջև, ուզում ենք ավարտենք, բայց գործերը չեն վերջանում, չեն ավարտվում։ Ժամանակները կարծես արագանում են, մենք էլ ժամանակների հետ սկսում ենք արագ շարժվել։ Եվ ինչ արդյունքում գործերը կիսատ են մնում, անավարտ, և մենք ոչինչի չենք հասնում։ Մենք ընկնում ենք գործերի ետևից, չլուծված և կիսատ թողած գործեր ավարտելու համար։ Եվ չենք կարողանում ավարտին հասցնել։ Եվ կանգ էլ չենք առնում, որովհետև աղոթքի կյանքը պահանջում է, որպեսզի մենք սթափվենք, մի պահ կանգ առնենք և Աստծո հետ մեր հաղորդակցությունը հաստատենք, աղոթք անենք։ Մեր մտքեր այնքան են զբաղված սիրելներ, որ աղոթքի համար չենք ուզում ժամանակ տրամադրել, և նույնիսկ փորձելով կարճ ժամանակ տալ աղոթքին, մի պահ, եթե ուզենանք աղոթել, հանկարծ մեր մտքերի մեջ գործեր են գալիս, կիսատ թողնված գործեր, խնդիրներ, հարցեր, և սկսում ենք մտածել, մեզի մտա հոգեցնող խնդիրներ, և այդ կարճ ժամանակը, որ ուզում ենք աղոթել, հանկարծ ինչ-որ մի բեռնավորվածություն, մտքեր, զբաղվածություններ, որոնք մեզ ճնշում են, որպեսզի մենք չկարողանանք առանձնանալ մեր Տիրոջը հետ, աղոթքի ժամանակ չտրամադրենք։ Եվ աղոթելիս մենք պետք է առանձնանանք, կանգ առնենք գործերը, կիսատ պրատ աշխատանքները, նպատակները, ընտանիք, գործատեղ, ուսում և այլն, այս վազվզոցը մեզի հոգնեցնում է, բայց աղոթքի կյանքը պահանջում է, որպեսի մենք կանգ առնենք, առանձնանանք Տիրոջ հետ։ Տեր Հիսուսը առանձնանում էր երբեմն, գնում էր լեռը աղոթելու համար, առանձնանում էր, իր ժամանակը ծախսում էր աղոթքի վրա, որովհետև շատ կարևոր է, հավատացյալը սիրելներ պետք է աղոթք անի, սա հավատացյալի շնչառությունն է, մարդ եթե չշնչի, շնչահեղձ կլինի։ Քրիստոնյա հավատացյալ, եթե աղոթքի կյանք չապրի, հոգևորապես շնչահեղձ կլինի։ Սա մեր հոգևոր կյանքի աշխատանքն է, ռիթմն է։ Մեր միտքը պետք է Տիրոջով զբաղված լինի։ Սա ավելի կարևոր է, քան մեր գործն ու նույնիսկ մեր ընտանեկան գործերը։ Մեր մտքերի մեջ պետք է Աստված զբաղեցնի ամենաշատ, ամենակարևոր տեղը, քան մեր գործերը կամ թերևս նույնիսկ մեր ընտանեկան խնդիրները։ Ամենակարող Աստծո առաջ ենք կանգնում, խոսում ենք նրա հետ, աղոթք ենք բարձրացնում, նա մեզ համար ժամանակ է տրամադրում, իր ականջն է խոնարհում, որպեսզի մեր մեղավոր մահկանացու յակներից աղոթները լսի, բայց մենք շատ զբաղված ենք, բայց մենք ժամանակ չենք տալիս, և մեզ ժամանակ տվող, կյանք տվող Աստծո համար ժամանակ չենք տրամադրում։ Եկեք կարդանք մեր առաջին Սուրբ Գրային համարը Հովանու Ավետարան 15-րդ գլխից, որտեղ խոսվում է որդատունքի մասին։ Գիտեք դուք այս խոսքերը, վստահ եմ, թե ինչպես Տեր Հիսուսը խոսում է որդի մասին, ճյուղերի, պտուղի։ Ուրեմն 15-րդ գլխից կարդում ենք 4-ից 7 համարները միայն։ Ուրեմն Հովանու 15, 4-ից 7 համարներ։ Մնացեք իմ մեջ և ես ձեր մեջ, ինչպես ճյուղը չի կարող ինքնին իրենից պտուղ բերել, եթե որդի վրա չմնա, այնպես էլ դուք չեք կարող, եթե իմ մեջ չմնաք։ Ես եմ որդը, դուք ճյուղերն եք։ Նա, որ մնում է իմ մեջ և ես նրա մեջ, նա շատ պտուղ է բերում, որովհետև առանց ինձ դուք ոչինչ չեք կարող անել։ Եթե մեկն իմ մեջ չմնա, նա ճյուղի պես դուրս կնետվի և կչորանա, և մարդիկ կհավաքեն դրանք ու կրակը կգցեն ու նրանք կվարվեն։ Եթե դուք իմ մեջ չմնաք և իմ խոսքերը ձեր մեջ չմնան, պիտի խտ և ձեր մեջ մնան, ներողություն 7-րդ համարը նորից եմ կարդում, եթե դուք իմ մեջ մնաք և իմ խոսքերը ձեր մեջ մնան, պիտի խնդրեք ինչ որ կամենաք և այն պիտի լինի ձեզ։ Ամեն։ Այս խոսքերի մեջ, սիրելներ, Տեր Հիսուսը շեշտադրում է կատարում, ասելով մնացեք իմ մեջ, և սա կարևոր պատվեր է, և առանց ինձ ոչինչ չեք կարողանել։
Սա նշանակում է, որ նա ուզում է իր աշակերտները եւ մենք որպես Քրիստոսի հետեւորդներ, իր աշակերտները իր մեջ մնանք, իր հետ լինենք, իր հետ մտերմություն ունենանք, հաղորդակցություն ունենանք իր հետ, եւ մեր հաղորդակցությունը չթուլանա եւ չպաղի։ Եվ այս կոնտեքստում Տերը խոսում է պտղաբերության մասին եւ ասում է, «Ին վրա պետք է հաստատված լինեք»։ Ճյուղը առանց որդի չի կարող պտուղ տալ։ Խոսում է պտղաբերության մասին եւ հրյաներին, իր աշակերտներին ծանոթ լեզվով է խոսում եւ խաղողագործությունը նրանց համար ծանոթ էր։ Եվ օրինակը 5 կտականանից Եսայի մարգարեությունից բերված, որ Իսայ ժողովուրդը այդ որդատունքն է, բայց եթե ոստի վրա, արմատի վրա հաստատված չեն կարող պտղաբեր կյանք ունենալ։ Եվ որդը Հիսուս Քրիստոս ինքն է։ Դուք ճյուղերն եք իր աշակերտներին, ասում է։ Հավատացյալներիս մեջ չաղոթելու հետևանքով առաջանում են անկարգություններ, սիրելիներ։ Չաղոթելու հետևանքով առաջանում են նախանձ եւ անհասկացողություններ իրար մեջ։ Այս բաները տհասության հետևանքն են, ոչ հասուն վիճակի հետևանքն են։ Եվ այս կոնտեքստում Տեր Հիսուսը շեշտադրում է կատարում, որ պետք է սիրեք իրար։ Եթե հաստատված եք իմ մեջ, իմ պատվերներս ձեր մեջ կամ իմ խոսքերս ձեր մեջ, պետք է սիրեք իրար։ Եվ ուրախ լինեք Տիրոջով։ Որքան ենք ճանաչում ասում։ Եվ ինչ հարաբերություն ունենք մենք նրա հետ։ Եվ վերջապես որքան ժամանակ ենք տալիս աղոթքի կյանքին։ Տեր ասաց, այս եմ պատվիրում ձեզ, որ դուք միմյանց սիրեք։ Ինչը գլխավոր պատվերն էր Աստծո, սիրել եւ ունենալ Տիրոջ ուրախությունը, Հովանու 15-րդ գլուխ 9-ից 11 համարները, որ նայում ենք։ Գալից հանգում է նյութը սրա վրա, սիրելու վրա։ Սա եմ պատվիրում ձեզ, որ դուք մեկդ մեկի սիրեք։ Եվ նաեւ 16-17 համարները։ Ինչ է սա նշանակում, սիրելիներ, որ մենք չենք աղոթում կամ քիչ ենք աղոթում կամ մեր հաղորդակցությունը Աստծո հետ նվաղել է եւ մեր աղոթքի կյանքի որակը ընկել է եւ սա ցույց է տալիս, որ մենք լավ հարաբերություն չենք կարող ունենալ Աստծո հետ եւ չենք էլ կարող մեր ընկերոջը սիրել։ Եթե մենք աղոթքի կյանք չենք ապրում կամ սխալ ենք աղոթում կամ քիչ ենք աղոթում, մենք ուրեմն Աստծո կյանքը չունենք մեզանում, նրանով լեցված չենք։ Հիշում եք պատվերը Եփեսացիներին ուղված։ Հոգիով լեցվեցեք, հա՞, մի հարբեք գինեով, որի մեջ չափն անցնել կա կամ անառակություն կա, այլ հոգով լեցվեցեք։ Եթե մենք Աստծով չենք լեցվում, նրա խոսքով չենք լեցվում, մենք կլեցվենք տարատեսակ մարմնավոր եւ մահացու բաներով, մեր անձնական մտքերով, մեր նախասիրություններով, մեր կարծիքներով, մեր գաղափարներով, մեր գործերով, մեր կիսաթողած գործերով, մեր ուսումով, մեր գործարքներով, մեր ընտանեկան խնդիրներով, վերջապես մենք մեզանով, մեր եսով կլեցվենք, մեր դատարկությունը մեր եսով կուզենանք հագեցնել եւ սովամահ կլինի մեր հոգին։ Եվ արդյունքում Աստծուց կհեռանանք։ Մեր մեջ ինչքան վատ բան կա առաջ կգա, բացի հոգեոր հասունությունից։ Սա գալիս է նրանից, որ մենք քիչ ենք աղոթում։ Շատ ժամանակ չենք տալիս աղոթքի կյանքին։ Աստված լսում է մեր աղոթքը, բայց իր պատասխանը մեզ տրվում է միայն այն դեպքում, երբ մենք իր մեջ ենք մնում։ Տեր Հիսուսը շատ հստակ ասաց, եթե իմ մեջ մնաք եւ իմ խոսքերը ձեր մեջ եւ ինչ որ խնդրեք, պիտի տրվի ձեզ։ 15-րդ գլուխ 7 համարը դա էր ասում։ Եթե դուք իմ մեջ մնաք եւ իմ խոսքերը ձեր մեջ մնան, պիտի խնդրեք ինչ որ կամենաք եւ պիտի լինի ձեզ։ Եթե իմ մեջ մնաք եւ իմ խոսքերը ձեր մեջ, սա է բանալին, սա է գաղտնիքը, պայմանը արդյունավետ աղոթքի, որ Աստված կամենում է։ Եվ պայմանը շատ հստակ է, եթե մնաք իմ մեջ, եթե իմ խոսքերը ձեր մեջ մնան, այն ժամանակ կտրվի ձեզ ձեր խնդրանքը։ Սա հավատքի արդյունք է, սիրելիներ, սա հավատքի հարց է։ Հավատացյալը, հավատացողը աղոթքի կյանք պետք է ունենա։ Սա հավատքի հարց է։ Եթե մենք հավատացյալներ ենք, եթե մենք ճշմարիտ հավատացյալներ ենք, մենք պետք է աղոթքի կյանք ապրենք, սիրելիներ։
մեր փրկչի հետ, մեր տիրոջ հետ հարաբերություն ունենք, հաղորդակցությունը չպետք է սառի մեր։ Հավատքով ենք միանում տիրոջը, հավատքով ենք մոտենում նրան, եւ այս հավատքի զորությունն է, որ մեզ մոտեցնում է Աստծուն։ Եբրայեցի գրքում կարդում ենք, Եբրայեցի 11-րդ գլուխ 6-ի համարան. Բայց առանց հավատքի անհնար է նրան հաճեցնել։ Աստծուն չեն կարող հաճելի լինել առանց հավատքի։ Որովհետև Աստծուն մոտեցողը նախ պետք է հավատա, թե Աստված կա, եւ նա վարսահայտույց է լինում իրեն փնտրողներին։ Եբրայեցի 11:6-ը։ Հավատացյալ առանց աղոթքի սխալ տեղում է կանգնած։ Եթե աղոթքի կյանք չենք ունենում, մենք սխալ հողի վրա ենք կանգնած, սիրելիներ։ Որովհետև հավատացյալը պետք է աղոթող լինի, սա հավատքի հարց է։ Հավատքի գործոնը 3 գլխավորաբար բաժիններով կարելի է ձևակերպել, եւ այդ 3 բաժինների մասին խոսենք։ Առաջին հերթին հավատքի գործոնը արտահայտվում է կարիքից ելնելով։ Առաջին հերթին կարիքից ելնելով։ Ես կարիքը պետք է զգամ ծիրոջ։ Երկրորդ հերթին գիտենալով կամ ճանաչելով կամ վստահելով ծիրոջը։ Եվ երրորդ հերթին հավատքի գործոնը արտահայտվում է գործնական քայլերով։ Գործնականում, ուրեմն կարիքից ելնելով, գիտենալով կամ ճանաչելով, վստահելով ծիրոջը եւ գործնական քայլերով։ Որքան որ քեզ կարիքավոր եւ անկարող տեսնես, սնանք աղքատացած քեզի տեսնես, այնքան կփափագես քեզ դարման անողին գտնես, այնքան կուզենաս քեզ բժշկողին գտնես, այնքան կուզենաս քո փրկությունը տեսնես, եթե քեզ կարիքի մեջ տեսնես, եթե քեզ աղքատ տեսնես, կուզենաս որ քեզ մեկը ոտքի կանգնեցնի, եթե քեզ մեղավոր չհամարես, դու չես կարող փրկություն ունենալ, եթե քեզ հիվանդ չհամարես, դու չես կարող բժշկի կարիքը տեսնել, հասկանում ես։ Այսինքն հավատքի գործոնը նախ եւ առաջ ուզում է տեսնել խոնարհություն, որ մարդը գիտակից լինի իր ընկած սնանք վիճակին, իր մեղավոր վիճակին անդրադառնա։ Եվ դու կուզենաս փնտրես քեզ աղտորի աղտերից եւ հիվանդություններից բժշկողին։ Երկրորդ հերթին, եւ որքան լավ է սկսում ճանաչել քո առաջ կանգնած փրկչին, որ քեզ քո աղտերից բժշկում է, այնքան ավելի կվստահես նրան, քանի որ գիտես նրա անցած ճանապարհը, որովհետև Աստծո խոսքը հստակ ցույց է տալիս, թե փրկիչը ինչ արեց. մեղավորներ, հիվանդներ, բորոտներ, կաղեր, տարատեսակ անդամալույծեր բժշկվեցին, մեղավորներ փրկվեցին, մեռածներ հարություն առան։ Ես ուզում եմ այդպիսի փրկչի ասես, որ մեկը իրապես ապացուցեց իր կյանքով։ Կուզենաս վստահել նրան, որովհետև տեսնում ես նրա ապրած ճանապարհը։ Նրա գործը քո առջև է, որ արդյունավետ է, եւ շատերն են փրկվել նրա ձեռքով, եւ կվստահես նրան, ով քո փրկության համար միակ ելքն է առաջարկում։ Նայեցեք, եթե ուզում եք լավ բժիշկ գտնել, նախ հետաքրքրվում եք այդ բժիշկը ինչ ճանապարհ է անցել, ովքեր են եղել իր հաճախորդները, իր հիվանդները, եւ ինչ վկայություն են տալիս բժշկի համար։ Եթե խորհուրդ են տալիս այս բժշկի մոտ, ուրեմն մի քանիսին նա բժշկել է, արդյունավետ բժշկություն է արել, գիտակից մեկն է, խորհուրդ հարցնելուց հետո էս մոտենում կամ դիմում բժշկին, այդպես չի, առասարակ տենց են անում մարդիկ։ Եվ մենք էլ տեսնելով Տեր Հիսուս Քրիստոսի ապրած ճանապարհը, քայլած ճանապարհը, ընթացքը, Աստծո խոսքը մեզ շատ հստակ ցույց է տալիս։ Մենք ուզում ենք վստահել նրան, որովհետև ինքը հավատարիմն է, ինքը միակ ելքն է, միակ փրկիչն է, մեր հարցերի լուծումը միայն ինքը կարող է տալ։ Երրորդ հերթին հավատքի գործոնը պետք է գործնականում արտահայտվի, գործնական քայլ է պահանջում հավատքի կյանքը, այսինքն պետք է քեզ հանձնես քեզ բուժող բժշկի ձեռքում, եթե իմանաս եւ տեսնես քո վիճակը, որ գիտակցես, որ դու իրապես կարիքի մեջ ես, աղտերի մեջ ես, հնդիր ունես, բայց քայլեր չառնես, քո իմանալը, գիտենալը, քո ինֆորմացիան ոչ մի արժեք չի ունենա, եթե քայլեր չձեռնարկես։ Հա, եթե դու գիտես, որ այս բժիշկը կարող է քեզի բժշկել, բայց չգնաս բժշկի մոտ, չդիմես, չխնդրես, քեզ չի տրվի, դու չես լավանա, չես առողջանա, հարցիդ լուծումը չի տրվի, քանի որ դու տեղից չես շարժվում։
ոչ մի օգուտ ունենա քո գիտենալը, կամ նրա մասին վկայություններ լսելը, կամ եկեղեցի գնալ գալը, այլ պետք է գործես, վստահես նրան եւ նրա տված դեղամիջոցը օգտագործես։ Եթե դու վստահում ես բժշկին, նրա տված դեղամիջոցն էլ կօգտագործես, այդպես չէ։ Եթե չվստահես բժշկին, նրա տված ոչ մի դեղամիջոց էլ չես վերցնի, շատ պարզ է։ Հետևաբար մեր աղոթքի կյանքը այս հավատքի արդյունքն է, սիրելիներ։ Եթե դու հավատացյալ ես քեզ համարում, պետք է որ աղոթքի կյանքով ապրես։ Մեր կախվածությունը այն Աստծուց պետք է լինի, ով փրկել է մեզ, ով բժշկել է մեզ, եւ ոտքի է կանգնեցրել մեզ, ուրեմն թող ավելի հասկանալի լինի մեզ համար, թե ինչու պետք է աղոթենք, ինչ է հոգեոր կյանքի մեր շնչառությունն է, ասեցինք, ռիթմն է։ Ուրեմն այս երեք հիմնական կետերը, որոնք ցույց են տալիս հավատքի գործոնը, իրարվում է կամ կյանքի է կոչվում գործնական հարաբերության մեջ։ Եթե իրապես խոնարհվել ենք Տիրոջ առաջ եւ տեսել ենք մեր սնանք վիճակը, մեր մեղավոր վիճակը եւ անօգնական վիճակը եւ վստահել ենք Քրիստոսին, ուրեմն պետք է մոտենանք իրեն, քայլ անենք, խոսենք իր հետ, հաղորդակցվենք իր հետ։ Այսօր քայլ անելը շատ ակտուալ է, չէ՞։ Մենք սիրում ենք քայլ անել, սիրում ենք մարդկանց, ովքեր որ քայլեր են անում, մենք էլ պետք է քայլ անենք, բայց լավ է հոգևոր ասպարեզի մեջ քայլ անենք։ Հավատացյալը պետք է ջերմերանդ լինի, աղոթող լինի։ Աստծո խոսքը բազմաթիվ համարներ կան, որ մեզ քաջալերում է եւ ուսուցանում է, որ պետք է հարատևենք աղոթքի կյանքի մեջ, շատ աղոթք անենք, մեր փրկչի հետ հաղորդակցությունը չմարենք։ Հրեա դպիրներն ու փարիսեցիները Տեր Հիսուսին չհավատացին, սիրելիներ, մերժեցին նրան, չհարգեցին, դրա համար էլ զուրկ մնացին Աստծո կյանքից։ Նրանց սրտերը կարծ ռուպանանոցները խիստ էին, հաստացած էին նրանց գլխները, եւ չխոնարվեցին Աստծո առաջ, նրանք համար եւ ամբոստ ցեղ էին, եւ Աստծո խոսքն էլ ասում է, որ խոտորյալ ազգ էին, եւ Աստծո շնորհքը իրենց առաջ բաց էր, ճշմարտությունը իրենց եկավ, լույսը իրենց մեջ էր, բայց նրանք չհարգեցին նրան, մերժեցին նրան եւ ի վերջո խաչը հանեցին։ Պետրոս առաքյալը շատ հստակ է գրում այս բանի համար, առաջին Պետրոսի 5-րդ գլուխ 5-6 համարներում այսպես են կարդում. «Որովհետև Աստված հակառակվում է ամբարտավաններին կամ հպարտներին, իսկ խոնարհներին շնորհք է տալիս. Ուրեմն խոնարեցեք Աստծո հզոր ձեռքի տակ, որպեսզի ձեզ ժամանակին բարձրացնի»։ Աստվածում է բարձրացնում խոնարհներին։ Խոնարեցեք, նա կբարձրացնի ձեզ։ Խոնարելը քո առնվելի քայլն է, բարձրացնելը Աստծո գործն է։ Բայց Աստված պայման է տալիս. խոնարհներին եմ ես բարձրացնում։ Խոնարհվել նշանակում է գիտակցել, որ մեղավոր եմ, գիտակցել, որ ես ոչինչ եմ, ես տկար եմ, ես հույս չունեմ, իմ հույսը միայն փրկիչն է, եւ գիտակցել, որ իմ աղքատ վիճակը միայն Աստված կարող է երանության վերափոխել, քանի որ նրանցն է լինելու խոստումը, ովքեր խոնարեցին Աստծո հզոր ձեռքի տակ։ Աստծո խոսքը շատ հստակ է ասում. երանի հոգով աղքատներին, որովհետև նրանցն է Աստծո թագավորությունը։ Խոնարհված հավատացյալը իր փրկությունը տեսնում է միայն Աստծուց, իր ելքը Քրիստոսի մեջ է տեսնում, իր հույսը Աստված է, եւ երկրորդ հերթին նա կսկսի ճանաչել իր փրկչին, ճանաչել Աստուն, ում առջև կանգնում է եւ ում միջոցով ունի կյանք եւ փրկություն։ Բարեխոսական աղոթքի մեջ Տեր Հիսուսը ասաց. «Եվ սա է հավիտենական կյանքը, որ ճանաչեն քեզ, միակ ճշմարիտ Աստծուն եւ Հիսուս Քրիստոսին»։ Ում դու ուղարկեցիր, Հովանու 17-րդ գլուխ։ Հավիտենական կյանքը սա է, որն է Տեր հավիտենական կյանքը, որ ճանաչեն քեզ, միակ ճշմարիտ Աստծուն եւ Հիսուս Քրիստոսին, ում դու ուղարկեցիր»։ Ուրեմն կյանքը գալիս է Աստված ճանաչողականությունից։ Որքան ճանաչում ենք, որքան մոտենում ենք, առնչվում ենք, այնքանով կյանք ենք ունենում, սիրելիներ։ Եթե աղոթքի կյանք չկա մեջդ, դու չես կարող Աստծուն ճանաչել։ Աղոթողն է, որ ճանաչում է, գիտի ում հետ է խոսում, իսկ եթե դու ճանաչել ես, չես կարող չաղոթել, որովհետև Տերը քաղցր է, սիրելիներ։ Նրա այդ առնչվողը, նրա այդ հարաբերվողը, նրա այդ մտերմիկ հարաբերություն ունեցողը միշտ կուզենա հաղորդակցվել։
աղոթել։ Ուրեմն տեսնում ենք, որ ճանաչողականությունը գալիս է հավատքից, իսկ հավատքը գործում է այն դեպքում, երբ տեսնում ես քո սնանք և անօգնական վիճակը քո ոչինչ լինել է։ Ուրեմն պետք է այս երկու կարևոր քայլերը ապրենք, որ հասնենք Աստծուն մոտենալու և նրա այդ հաղորդակցելու փափակ ունենալու փորձառության փուլին։ Այսինքն խոնարհվել Աստծու առաջ և վստահել նրան, և Տերը իրեն կհայտնի քեզ։ Ուրեմն, երբ Տերը իր երեսը կփայլեցնի քեզ վրա, երբ դու խոնարհվես նրա առաջ և վստահես իրեն, իր հետ հարաբերություն ունենալու համար նախ պետք է ճանաչես նրան, իսկ նա ճանաչեցնում է իր աստվածային կանխագիտությամբ նրանց, ովքեր խոնարհաբար գալիս են դեպի իրեն, և վստահում են Տեր Հիսուսին, և Տերը ճանաչեցնում է ինքն իրեն։ Դու քո ջանքերով չես կարող Աստված ճանաչել, մինչև Աստված ինքն իրեն չհայտնի քեզ։ Ինքը իր սահմանումները ունի, իր մեթոդները ունի։ Այս օրհնությունը ունի պայման, այս փուլին հասնելու համար մեր հավատքը պետք է լինի գործնական հավատք, սիրելիներ։ Մնացեք իմ մեջ պատվերը, դա մեր օգուտի համար է։ Մնալ Քրիստոսի մեջ նշանակում է մեր տեղը զիջենք Տիրոջը, մեր սրտերում ինքը թագավորի, մեր փոխարեն ինքը մտածի, իր տունը դառնա իմ սիրտը, ինքը ինչպես կուզենա թող կառավարի իմ կյանքը, իմ սրտի բոլոր անկյուններում թող ինքը իշխի և թագավորի, ինքը տարածվի և ընդլայնվի, ինքը մեծանա և փառավորվի, հասկանում եք, գաղտնիքը սրա մեջ է կայանում, և իր թագավորությունը հաստատի, իր իշխանությունը կիրարի իմ կյանքի մեջ։ Երբ այս փորձառությունը ունենանք, կսկսենք ավելի ճանաչել մեզ փրկագնող Տիրոջը։ Այս փորձառությունն է մեզ բերում ճանաչողականության և ավելի ժամանակ տրամադրել նրան և աղոթքի կյանքին։ Եթե չենք ճանաչում լավ, սա գալիս է նրանից, որ չենք մոտեցել, չենք խոնարհվել, տեղ չենք տվել թագավորների թագավորին, դրա համար էլ չենք աղոթում շատ, դրա համար էլ տեղ չենք տալիս, չենք ուզում, որովհետև մեր տեղը պետք է զիջենք նրան, ոչ թե ես, այլ Քրիստոս ձևակերպումը պետք է իրականանա մեր կյանքի մեջ։ Մենք այս կյանքի դժվարություններում կամ լավ կյանքի մեջ ավելի ժամանակ կգտնենք հանդիպել Աստծուն, խոսել նրա հետ, փառաբանել նրան և որոնել նրա կամքը։ Ես ասեմ, սիրելիներ, այս կյանքի վազվզուկները, հոգսերը, դժվարությունները, դժվար ապրուստները չեն վերջանալու։ Տեր Հիսուսը ասեց, աղքատներին միշտ ձեզ հետ կունենաք, բայց ես միշտ ձեր հետ չեմ լինի։ Այսինքն, այս աշխարհի դժվարություն, նեղություն, հոգս, ընտանիք, խնդիրներ միշտ պիտի լինեն, չեն վերջանալու, բայց ժամանակը, ասում է, ծախու առեք, աղոտքի մեջ հարատևեք, ժամանակը ծախու առեք։ Գիտեք, որոշ բաներ կա, որ մենք պետք է զրահաբերենք, մեր ժամանակը, մեր թանկագին ժամանակը, մեր գործերը և այլն, տարատեսակ զբաղվածություններ մենք ունենք մեր շահի համար։ Աստծուն ժամանակ տվեք, որ ձեր ժամանակ է տալիս։